Փոքր կենտրոնում մենք ունենալու ենք բակա էական փոփոխություններ ավտո մեքենաների եւ մասնավորապես հանրային տրանսպորտի հոսքերը կառավարելու տեսանկյունից։ Գիտեք, որ արդեն որոշ փողոցներ դարձել են միակողմանի, ունենք նոր ավտոբուսային գծեր, ուզում եմ իմանաք, որ այդ ավտոբուսային գծերը ավելանալու են, փողոցների քանակը, որոնք որ աշխատելու են միակողմանի ռեժիմով, ավելանալու է, հատվածներ կան, որտեղ որ կայանատեղ կա այս պայդրության մայթեզրին, նույնիսկ երկու կողմից այդտեղ դեպքեր են լինելու, որ մի կողմը առհասարակ վերանալու է, եւ նման փողոցները շատ են լինելու։ Եվ սա չի վերաբերում միայն Երևանի փոքր կենտրոնին, սա վերաբերում է գրեթե բոլոր վարչական շրջաններին, իսկ ավտոբուսների գծերի տրամաբանությունը լինելու է, այսպես ասած, հիմնական վարչական շրջանների ամբողջական միացումներ, այսինքն այս հոսքերը հիմնական մեր հանրային տրանսպորտի որ փողոցներով որ ամենաշատն են գնալու, անընդհատ մենք ավտոբուսային գիծ ենք ունենալու այդ փողոցներում, այսինքն շատ կոնկրետ փողոցներում մենք տեսնելու ենք արդեն նոր խոշոր մեր փողոցներում տեսնելու ենք նոր ավտոբուսի գծեր։ Ասեմ ավելին, ավտոբուսային գծերը չեն լինելու միայն գծեր ապագայում, դրանք հատուկ կահավորված, բետոնացված հատվածներ են առանձնացված լինելու, որտեղ որ առհասարակ այլ ավտոմեքենաների մուտքը ավելի է դժվարանալու։